Ողջույն սիրելիներս, օրվա խորհուրդն է սեպտեմբերի 14-ի համար, բոլոր կենդանակերպի նշանների մասին։ Հարգելի խոյեր, ցավոք սրտի կյանքում ամեն ինչ միշտ չէ, որ ստացվում է այնպես, ինչպես ցանկանում ենք։ Ձեր շրջապատում կան մարդիկ, ովքեր ցանկանում են վնասել ձեր գործերի հաջող ընթացքին։ Եղեք շատ զգոն և մի բացեք բոլոր փակագծերը, բոլոր խաղակարտերը ձեր շրջապատող մարդկանց մոտ։ Եվ մի վստահեք այն մարդկանց, ում որ ժամանակին կասկածել էիք։ Եթե խորհուրդ է հարկավոր, ավելի լավ է դիմեք ձեր ընկերներին։ Ձեզ համար կարևոր շրջան գոյություն չունի, կարևոր ժամ գոյություն չունի և նաև գույն։ Կարող եք գրել ինչ երանգ, որ ցանկանում եք, և ցանկացած ժամի կարող եք անել ձեր գործերը։ Տղամարդկանց համար առաջիկա օրերը շատ բարենպաստ են ցանկացած գործեր անելու համար։ Ուշադրություն դարձրեք այն մարդկանց, ովքեր որ ունեն ձեր օգնության կարիքը։ Խուսափեք ռիսկային և այնպիսի գործողությունից, որոնք որ կարող են հետագայում ձեզ համար դժվարությունների մեջ գցել։ Եվ իհարկե ձեր տեսակետը մի պարտադրեք դիմացինին, ովքեր միևնույն է դեմ են ձեր տեսակետին։ Իսկ կանայք ավելի լավ է նոր գործերն ու նախագծերը հետաձգեք մեկ այլ օր։ Կարող են ձեզ խաբել կամ նաև մոլորեցնել։ Շատ հապճեպ որոշումներ մի կայացրեք օրվա ընթացքում, եթե շտապ հարկավոր կլինի ինչ-որ մի բան անել, համ ինչ-որ մի որոշում կայացնել։ Մի փոքր մտածեք։ Փորձեք կշռադատել յուրաքանչյուր բառը։ Խուսափեք խոսակցություններից այն մարդկանց հետ, ովքեր կփորձեն ինչ-որ բան պարտադրել ձեզ։ Սիրային առումով շատ շուտով նոր ծանոթություններ են սպասվում խոյերին։ Վայելեք հանգստյան օրերը ձեր սիրելի մարդկանց հետ, ձեր ընտանիքի հետ, ձեր զուգընկերոջ հետ։ Իսկ ովքեր որ նոր կծանոթանան, ապա ձեր շփումը կարող է շատ արագ վերածվել ավելի լուրջ հարաբերությունների։ Ովքեր որ աշխատանք են փնտրում, կարող եք ևս մեկ անգամ գնալ և փորձել, արդեն մի քանի օր է ձեզ այդ հնարավորությունը տրվում է։ Դա կարող է ձեր երազած աշխատանքը չլինել, բայց այս պահին միայն սա է։ Փորձեք աշխատել այս աշխատանքով, մինչև որ հետո կփնտրեք արդեն մեկ այլ ձեր ցանկությամբ աշխատանք։ Ոմանք կարող են գումարներ ստանալ այն աշխատանքով, որը որ ձեզ համար հոբի է։ Որոշ ֆինանսական հարցեր լուծելու համար այդքան էլ օրը բարենպաստ չէ։ Եվ ովքեր ցանկանում են իրենց հոբին ծառայել որպես եկամուտի աղբյուր, ապա լավ մտածեք, փորձեք հասկանալ ձեր հոբին, արդյոք կբերի լավ արդյունքներ ձեր աշխատանքում, և արդեն սկսեք զբաղվել դրանով։ Ովքեր որ աշխատում են որպես դերձակ, սպորտի բնագավառում կամ լուսանկարում եք, ապա այսօր գումար աշխատելու մեծ հնարավորություն կունենաք։ Իսկ եթե ֆինանսական գործարքներ այսօր ի վերջո անեք, ուշադիր եղեք, քանի որ կարող եք նաև ֆինանսներ կորցնել։ Հիշեք անվճար պաների մասին, իհարկե, որ միայն կարող է դա լինել թակարդում։ Եվ գումարը աշխատեք այսօր ընտանիքի բոլոր անդամներով ծախսել։ Առողջության հետ կապված շատ ուշադիր եղեք ձեր մաշկին, քանի որ մաշկային խնդիրներ կարող են լինել։ Եվ իհարկե արևիտակ շատ մի մնացեք։ Հարգելի ցուլեր, այսօր փորձեք երկար խոսակցությունների, բանակցությունների և այլ տեսակի շփումների մեջ չընկնել այն մարդկանց հետ, ովքեր որ վստահություն չեն ներշնչում։ Կարող է բացասական ազդեցություն թողնել դա ձեզ վրա։ Եվ դուք կարող եք հենց այդ ազդեցության տակ ինչ-որ մի շատ արագ հապճեպ որոշումներ կայացնել, որը որ կունենա իր բացասական հետևանքները։ Այս պահին ինչով որ դուք զբաղվում եք, շարունակեք այդ ճանապարհը, որով որ դուք զբաղվում եք, և շատ շուտով մեծ վարձատրություն կստանաք։ Կլինեք ավելի ճանաչված, նաև շատ հարգված։ Հաջողության համար այսօր կարող եք հագնել ինդիգո երանգը, դա կարող եք փնտրել Google-ում, և իհարկե ձեզ համար բարենպաստ ժամը դա երեկոյան ժամը 19:00-ից մինչև 20:00-ն է։ Տղամարդիկ իրենց մի փոքր առաջատար կզգան։ Եվ դա ձեզ կտանի դեպի հաջողության, դեպի ձեր նպատակների իրականացում։ Եվ ձեր նպատակներին կհասնեք առանց մեծ ջանքեր գործադրելու, կունենաք մեծ համբավ և հեղինակություն։ Տանը եղեք մի փոքր նրբանկատ և ժամանակ անցկացրեք նաև ձեր սիրելիների հետ։
Իսկ կանայք այսօր պետք է ուշադրություն դարձնեք ձեր մասնագիտական գործունեությանը։ Ցույց տվեք ձեր լավագույն որակները եւ դուք շատ առաջ կգնաք։ Ոմանք կարող են շատ անսպասելի ճանապարհորդության գնալ կամ նաեւ գործուղման։ Սիրային առումով կարող եք այսօր արտահայտել ձեր զգացմունքները, ձեր սիրային զգացմունքները այն մարդու հանդեպ, ում որ զգում եք, հա, ում հանդեպ որ տածում եք։ Կարող եք այսօր արտահայտել ձեր բոլոր զգացումները, նաև ձեր կնոջը, ձեր ամուսնուն։ Մի քիչ շատ ասեք, որ սիրում եք իրանց, մի զլացեք։ Ովքեր միայնակ են, այսօր դեռևս ծանոթություն ձեզ չի սպասվում։ Մի փոքր աշխատեք ձեր լավագույն որակները զարգացնելու վրա։ Եվ ովքեր որ ցանկանում են ասել իրենց զգացմունքների մասին, ապա մի ամաչեք և պասիվ մի եղեք։ Ովքեր որ աշխատանք են փնտրում, այսօր կարող են ձեզ առաջարկել այն աշխատանքը, որը որ դուք փնտրում եք։ Ֆինանսական և գործնական առումով դուք մտնում եք մի փուլ, որտեղ որ երբ որ սովորական առաջադրանքներ տան ձեզ, դա կարող է մի փոքր ավելի շատ ջանքեր պահանջվեն ձեզանից։ Այս շրջանը կարող է մի փոքր դժվար լինի, բայց նա երկար չի տևելու։ Ինչպես որ ասում են, այսօրվա ակտիվ լինելը ձեր ներդրումն է վաղվա ավելի լավ կյանքի համար։ Ովքեր որ բիզնես ունեն կամ որևիցե գործունեություն եք ծավալում, ապա այսօր կհասկանաք և կտեսնեք ձեր եկամուտների արդյունքները, նաև կհասկանաք, որ ամեն ինչ արդեն զարգանում է և ձեր եկամուտներն էլ աճում են։ Այսօր շատ բարենպաստ օր է, որպեսի հնարավորինս շատ աշխատեք, շատ աշխատանք կատարեք և իհարկե ավելացնեք ձեր բյուջեն։ Առողջության հետ կապված ուշադրություն դարձրեք ձեր մաշկին, եթե մաշկը շատ յուղոտ է, ապա հրաժարվեք յուղոտ ուտելիքներից և անառողջ մթերքներից։ Ավելի շատ ջուր խմեք։ Հարգելի եկվորյակներ, այսօր ձեզ հասանելի կդառնա այն, ինչ որ վերջերս անհասանելի էր ձեզ թվում։ Սպասեք անսպասելի ֆինանսական օգնություն ձեր սիրելիների կողմից։ Կենտրոնացեք այն ամենի վրա, ինչ իսկապես կարևոր է ձեզ համար, և մի վատնեք ձեր էներգիան և ուշադրությունը անիմաստ բաների վրա։ Ցանկանաք այսօր որևիցե նոր բաներ փորձել, նոր բաներ ստեղծել։ Այսօրվա ձեր հաջողակ ժամը դա 10:00-ից մինչև 11:15 րոպեն է, և կարող եք նաև կրել կանաչ երանգը։ Տղամարդկանց համար այսօր կարող է այնպիսի մի առաջարկներ անել, շատ գայթակղիչ, որ հենց առաջին հայացքից ձեզ համար դա շատ լավը կլինի, կգայթակղվեք, եթե ընդունեք այդ առաջարկը, ապա հնարավոր են մոտ ապագայում խնդիրներ ստեղծվեն։ Նման խնդիրները որոշելու համար լավ կլինի, որ կամ հետաձգեք մեկ այլ օր, կամ գոնե խոսեք այնպիսի մարդկանց հետ, ովքեր որ ավելի լավ են հասկանում, կամ նաև խորհրդակցեք ձեր սիրելիների հետ։ Իսկ կանայք այսօր փորձեք բացասական շատ չլինել, որովհետև հնարավոր է մի փոքր բարկանակ, դա ձեզ համար լավ չէ։ Պարզապես պետք է հասկանաք ձեր բարկության, ինչից է գալիս այդ բարկությունը, և հետո արդեն դուք ինքներդ կկարողանաք ուղել ձեր այդ տրամադրությունը, որովհետև եթե անդադ բացասական լինեք և բոլորին հետ վիճեք կամ բարկանակ անընդհատ, ձեր շրջապատի համար դա այդքան էլ լավ չէ, կարող են ձեզ այնց հեռանալ։ Սիրային հարցերում շատ բարենպաստ օր է սիրային հարաբերություններ սկսելու համար։ Եթե ցանկանում եք մենակությունից ազատվել, ապա լրջորեն վերաբերվեք այդ հարցին և տվյալ անձնավորությանը։ Իսկ ովքեր որ արդեն երկարաժամկետ հարաբերությունների մեջ են, ապա ձեր հարաբերությունները կանցնեն նոր փուլ, կամ շատ բարենպաստ է հենց այսօր արդեն անցնել նոր փուլ, օրինակ ծանոթանալ ծնողների հետ և այլն։ Եվ ովքեր որ ամուսնանան այսօր, ապա իրենց միությունը շատ ուժեղ կլինի։ Որոշ եկվորյակներ հնարավոր է, որ ստիպված լինեն փոխել իրենց աշխատանքի վայրը կամ գործունեության ոլորտը։ Ովքեր որ երկար ժամանակ է աշխատանք էին փնտրում, ապա այսօր հնարավոր է ձեզ զանգահարեն և կանչեն աշխատանքի։ Եթե դուք տեղափոխվեք մեկ այլ աշխատանքի վայր, ապա մի վախեցեք այդ նոր աշխատավայրում աշխատելու համար, այնտեղ բավականին շատ հեռանկարներ կան։ Միայն հնարավոր է, որ ինչ-որ վերապատրաստում անցնեք, նոր հետո անցնեք աշխատանքի։
Եվ իհարկե շատ շուտով դուք ինքներդ ձեզ կապացուցեք եւ կհասկանաք, որ ճիշտ ընտրություն եք կատարել։ Եվ իհարկե ձեր ֆինանսական վիճակը այդպես ավելի կբարելավի։ Ովքեր որ աշխատում են իրավաբան կամ օրենքի հետ, ապա այսօր մեծ ֆինանսական անակնկալներ է ձեզ սպասվում։ Ոմանց ընկերը ձեզ կառաջարկի, հա, ձեր ընկերը ձեզ կառաջարկի լավ աշխատանք։ Առողջության հետ կապված շատ ուշադրություն դարձրեք ձեր մաշկին, հնարավոր է մի փոքր խնդիրներ լինել եւ անպայման դիմեք բժշկի եւ լարվածությունը մի փոքր հանգստացրեք այսօր։ Դրական մտածեք եւ այդպես ամեն ինչ կանցնի։ Հարգելի խեցգետիններ, դուք հասել եք այնպիսի կետի, որ պետք է վերլուծեք ձեր գործունեությունը, եզրակացություններ անեք, դասեր քաղեք եւ հետո արդեն առաջ շարժվեք։ Ժամանակն է սկսել պլանավորել նոր նպատակներ, նոր ձեռքբերումներ, նոր ինչ-որ գաղափարներ։ Մանրակրկիտ ուսումնասիրեք դա, այդքան շտապելու կարիք չկա, ժամանակ տվեք ձեզ, որպեսզի ամեն ինչը մանրակրկիտ ուսումնասիրեք։ Եթե ինչ-որ կասկածներ ունեք որևիցե գործի վերաբերյալ, ապա կարող եք խորհուրդ հարցնել ձեր սիրելի մարդկանցից կամ այն մարդկանցից, ովքեր որ նման գործերով են զբաղվում։ Շատ ուրախ եղեք ձեր ծախսերի հետ կապված, այսօր կարող է շատ ցանկանաք ծախսել եւ մի փոքր ձեր գումարները կարող է վատթարանալ գումարային վիճակը։ Դրա համար հետևեք ձեր ծախսերին։ Դա ավելի շատ կարող է լինել ձեր ընտանիքի հետ կապված ծախսեր, ոնց որ ասում են ընտանիքի մահաճյուղները։ Շատ ուրախ եղեք ձեր ֆինանսական վիճակին, հնարավոր է հետո դժվարությունների մեջ ընկնեք։ Կարող եք գրել էլեկտրիկ կապույտը հաջողության հասնելու համար եւ երեկոյան ժամը 8-ից մինչեւ 9 ձեզ համար համարվում է բարեհաջող ժամ։ Այն տղամարդիկ, ովքեր որ սիրում են ռիսկի դիմել, ապա այսօր ձեր բիզնեսում հիանալի կլինի ճիշտ որոշումներ կայացնելու օրը ձեզ համար։ Այն աշխատանքները, որոնք որ նոր կլինեն ձեզ համար, այսինքն նոր նախագծեր, դրանք շատ երկար ժամանակ դեռ կմնան ձեզ հետ եւ այդ նախագծերի վրա դեռ երկար կաշխատեք կամ նման նախագծերի անընդհատ կունենաք։ Ոնց որ մի պատվեր կանեք յուրահատուկ եւ այդ պատվերից անընդհատ ձեզ կպատվիրեն։ Մի փոքր ոչ ստանդարտ բաներ արեք։ Սպասեք այսօր նոր հանդիպման եւ անսպասելի հանդիպման, որը որ շատ հետաքրքրություններ ձեր կյանք կբերեն։ Իսկ կանանց համար արդեն եկել է ժամանակը, որ դուք ցույց տաք ձեր հնարավորությունները, այն ինչ որ դուք կարող եք անել։ Եվ իհարկե ձեր ներուժը։ Այն ինչ որ դուք երկար ժամանակ եք մտածում եք, այն գաղափարները, իդեաները, որ երկար ժամանակ է ձեր գլխում էին, շատ շուտով դրանք կկարողանաք կյանքի կոչել։ Եվ եթե այդ նախագծին մոտենաք շատ պատասխանատու, ապա կարող եք շատ գումարներ վաստակել։ Այսօր ոմանք կարող են սիրահարվել եւ ամբողջ օրը այդ զգացմունքները կլինեն ձեր մոտ։ Միայն աշխատեք չմտածված որոշումներ չկայացնեք, հա, կամ ինչ-որ հապճեպ քայլեր չձեռնարկեք, ինչ-որ սխալ բաներ կարող եք անել։ Եվ եթե ձեր ընտանիքում կամ սիրելիների, ահա, ինչ-որ մի խնդիր կա կամ ինչ-որ մի իրավիճակ է, ապա խոսեք, շփվեք, քննարկեք այդ իրավիճակը եւ գլուցեք այդ ամբողջ տարաձայնությունները։ Ցանկացած միտք կամ ցանկացած բան, որ կգտնեք, որ սխալ է կամ գաղտնի է կամ խափում են, դրսից նայեք, օտարի աչքերով նայեք եւ կզգաք, որ սուտ չկա։ Օրը անցկացրեք նաեւ ձեր սիրելի մարդկանց հետ, ձեր զուգընկերոջ հետ, ձեր ամուսնու կնոջ հետ։ Իսկ ովքեր որ նոր սեր են փնտրում, պարզապես բացեք ձեր աչքերը եւ մի հատ նայեք ձեր շուրջը։ Դուք կարող եք նկատել, որ ինչ-որ մեկը այնտեղ կար, որը որ ձեզ հետ է եղել այս ամբողջ ընթացքում։ Ովքեր որ աշխատում են ծովում կամ ջրի հետ կապված ինչ-որ հարցերում, ապա այսօր շատ մեծ եկամուտներ կունենաք։ Սա նաև վերաբերվում է ձկնորսներին եւ օրինակ այն մարդկանց, ովքեր որ մարգարիտներ են փնտրում։ Նաև հաջող օրը այն մարդկանց համար, ովքեր մետաղական արդյունաբերությամբ են զբաղվում։ Ոմանք կարող են իրենց աշխատանքը փոխել եւ արդեն աշխատեք մեկ այլ կազմակերպությունում, հաստատությունում։ Եվ եթե ձեր բիզնեսում զգում եք, որ այդքան էլ աճ չկա, զգում եք, որ այդքան էլ առաջ չգնում, ապա փոփոխության ժամանակն է եկել։
Առողջության հետ կապված ովքեր որ մարսողական խնդիրներ ունեն մարսողության հետ կապված, ապա ձեզ համար այսօր հաջող է լինելու։ Դուք կկարողանաք գտնել այդ դեղամիջոցը, որը որ կբուժի այն, և խստորեն հետևեք ցանկացած սննդակարգի սահմանափակումներին։ Եվ շատ մարզվեք, դարձրեք ձեր առօրյայի մի մասը, որպեսզի շատ արագ և լիարժեք վերականգնվեք։ Հարգելի առյուծներ, այսօր հրաժարվեք այնպիսի գործողություններից, որոնք այս կամ այն կերպ կապված են ռիսկի հետ։ Ոմանք հնարավոր է իրենց գործընկերներից որևիցե առաջարկ կստանան։ Լսեք ձեր ներքին ձայնին։ Եթե դուք վստահ չեք կամ կասկածում եք, ապա մի որոշեք ընդունել այդ առաջարկը։ Հրաժարվեք դրանից։ Ձեր ծախսերի մեջ շատ զգույշ եղեք, հնարավոր է, որ մի փոքր գումարի կորուստ ունենաք։ Եվ լավագույն օրը չէ ընկերությունում նոր ներդրումներ անելու, նաև ֆոնդային շուկաներում գումար դնելու համար։ Կարող եք ձեզ մոտ պահել կապույտ երանգը հաջողության հասնելու համար, և իհարկե բարինպաստ ժամը դա 14:00-ից մինչև 16:00-ը։ Տղամարդկանց համար աշխատեք այս օրը չվերցնել բարդ գործեր կամ այնպիսի հարցեր, որոնց լուծման մեջ այդքան էլ վստահ չեք։ Այնպիսի աշխատանքներ արեք, որը որ ձեզ չի բերի բեռնվածության կամ նաև հոգնածության։ Եվ իհարկե ձեր աշխատավայրում մի փոքր զսպեք ձեր հույզերը։ Եթե չզսպեք, շատ կարող է այդ տարաձայնությունները կարող են շատ երկարատև լինել ձեր կոլեգաների հետ կապված։ Իսկ կանայք, եթե օրվա առաջին կեսը ինչ-որ հանդիպումներ ունենաք, ապա դա ձեզ շատ արդյունավետ կլինի։ Ցանկացած հանդիպում, սիրային լինի, թե գործնական։ Ոմանց կարող են հրավիրել ինչ-որ մի տեղ ժամանակ անցկացնելու համար։ Օրվա երկրորդ կես կարող է մի փոքր անհանգստանաք ձեր սիրելիի հետ կապված, բայց դա ամբողջովին անհիմն է։ Սիրային ոլորտում ամեն ինչ բարեհաջող է։ Ովքեր որ միայնակ են, պարզապես բացեք ձեր սիրտը և ներս թողեք մարդկանց, այնպես արեք, որ ձեր սիրտը կարողանա սիրահարվել։ Եթե դուք արդեն հարաբերությունների մեջ եք, ապա այսօր հիանալի օր է դրանք ավելի շատ ամրապնդելու համար։ Ինչ-որ հաճելի անակնկալ պատրաստեք ձեր սիրելիի համար։ Աշխատանքի առումով ավելի լավ է, որ դուք առանձին, թեկուզ ձեր կոլեգաներից առանձին, միայն տրամադրվեք ձեր հանձնարարությունների վրա։ Հնարավոր են նաև փոքր մանրուքներ լինեն, բայց խաբեություններ կարող են լինել։ Շատ զգույշ եղեք գումարի հետ, շատ դանդաղ հաշվեք գումարը։ Առանց հսկողության մի թողեք ձեր պայուսակը, նաև ձեր թանկարժեք իրերը։ Եվ ցանկացած անշարժ գույքի հետ կապված գործարք այսօր չի կարելի։ Ովքեր որ ունեն բարեգործական կազմակերպություն, ապա դուք կնկատեք, որ ավելի է լավանում ձեր ֆինանսական վիճակը։ Հնարավոր են ինչ-որ նվիրատվություններ լինեն։ Օգտագործեք այդ գումարը, որքան հնարավոր է լավագույնի համար։ Ովքեր որ ունեն մարսողական համակարգի հետ խնդիրներ, ապա ուշադրություն դարձրեք դրան։ Սկզբնական փուլում հնարավոր է, որ ավելի շատ պետք է հոգ տանեք ձեր մասին, ավելի շատ ուշադրություն դարձրեք։ Հետևեք սննդակարգին, մարզվեք, որպեսզի արագ վերականգնվեք։ Հարգելի կույսեր, այսօրը շատ բարենպաստ է ձեզ համար, որպեսզի զբաղվեք ընտանեկան կամ տնային գործերով։ Հնարավորին դեպքում հանգստյան օր վերցրեք։ Օրվա երկրորդ կեսը ավելի շատ անցկացրեք դրսում։ Ձեր որոշ ծրագրեր այսօր կարող են իրականություն դառնալ։ Օգտագործեք այսօր սպիտակ երանգը հաջողության հասնելու համար, և իհարկե ամենակարևոր գործերը կատարեք 14:00-ի սահմաններում։ Տղամարդկանց համար շատ շուտով շատ հաճելի նորություններ կլինեն և իրադարձություններ, որոնք որ ապագայում դրական փոփոխություններ կբերեն ձեր կյանք։ Եվ որպեսզի չկործանեք այն, ինչի վրա երկար ու քրտնաջան աշխատել եք վերջին շրջանում, պետք է վերահսկեք ինքներդ ձեզ և ազատություն չտաք ձեր զգացմունքներին։ Եղեք ուշադիր և զգույշ ճանապարհին։ Կույս կանայք պետք է ուշադրություն դարձնեն իրենց առողջական վիճակին։ Ոմանց մոտ հնարավոր են քրոնիկական հիվանդությունների սրացում։ Նման իրավիճակներից խուսափելու համար հետևեք մասնագետների ցուցումներին։
Եվ մի մոռացեք առողջ եւ լիարժեք քնի մասին, չէ՞ որ դա առողջության ամենակարևոր բաղադրիչն է։ Սիրային հարցերում այսօր բավականին շատ ուշադրության կենտրոնում կլինեք հակառակ սեռի ներկայացուցիչներին։ Եթե դուք հարաբերությունների մեջ եք, ապա այսօրվա լուսնային եւ իհարկե մոլորակների դիրքը ձեզ հուշում են, որ չի կարելի կողքից սիրախաղ անել, քանի որ թեկուզ այն անմեղ հասարակ խոսակցությունը, որ խոսեք հակառակ սեռի հետ ձեր կողակցի ներկայության դեպքում, ապա դա կարող է լինել շատ լուրջ վեճեր։ Ոմանք կարող են իրենց կնոջ ամուսնու հետ գնալ քաղաքից դուրս, կարճատև էքսկուրսիա։ Դուք իհարկե այնտեղից կվերադառնաք թարմացած եւ իհարկե այնտեղ բավականին լավ ժամանակ կանցկացնեք, բավականին շատ գծի ծաղեք, ուրախ կանցնի։ Ամենակարևորը սիրված կզգաք ձեզ։ Մի մեղադրեք ձեզ, եթե ձեր երեխաներին թողել եք տատիկ-պապիկների մոտ։ Ոմանք շատ անակնկալ գումարներ կարող եք ստանալ։ Որոշ կույսեր նաև կարող են վիճակախաղի տոմս շահել։ Ովքեր որ նոր են մտել աշխատանքի կամ նոր ինչ-որ տեղ եք տեղափոխվել, ապա աշխատանքը ձեզ մեծ պատասխանատվություն կբերի, այսօր կկանգնեք պատասխանատվության առջև, կամ այնպիսի հանձնարարություն կտան, որ շատ մեծ պատասխանատվություն է իր մեջ կրում։ Դե իհարկե իրենց սպասելիքները արդարացնելու համար պետք է քրտնաջան աշխատեք։ Ովքեր որ զբաղված են շինարարական աշխատանքով, ապա դուք ֆինանսապես մեծ շահույթներ կունենաք, եւ իհարկե այդ ոլորտը ձեզ համար կծաղկի եւ ֆինանսները նույնպես կզարգանան։ Քանի որ կարծես թե աշխատանքը ոնց որ ավելի արագ է ստացվում եւ կարող եք արագ այս մի աշխատանքը ավարտել եւ անցնել մյուսին եւ չկորցնել հաջորդը եւ այդպես ֆինանսական մեծ օգուտներ կունենաք։ Բավականին մեծ գումարներ եք ունենալու, այնպես որ ճիշտ տնօրինեք այդ գումարները։ Մի փոքր ետ գցեք գումար։ Այսօր հեռու պահեք ձեզանից բուրգերները, չիպսերը, այսօր մի կերեք դրանք։ Փորձեք նաև ընտրել ավելի վաղ ժամին։ Պահպանեք ձեր սննդակարգը, իհարկե առողջ սննդակարգը։ Հարգելի կշերքներ, այսօր կարող է մի փոքր անկայուն լինեք եւ անվճռական, եւ կարող եք դժվարանալ որոշումներ կայացնել։ Հրաժարվեք նոր գործերից։ Այդ գործերը տեղափոխեք մեկ այլ օր, որպեսզի դա չտուժի։ Ոչ գործը տուժի, ոչ էլ ձեր հեղինակությունը։ Առավոտյան ժամը 10:30-ից մինչև 12:00 ձեզ համար համարվում է հաջողակ ժամ, եւ իհարկե երջանիկ գույնը դա կրեմագույնն է։ Տղամարդկանց համար այսօր ձեր գլխից հանեք, բաց թողեք այն մտքերը, որոնք որ վերջերս ձեզ անընդհատ տանջում են եւ թույլ չեն տալիս ապրել ձեր սովորական կյանքով։ Երբ որ բաց թողեք դա, ձեզ մոտ կգա շատ սպասված լուծումը։ Եթե այդ հարցը կապված է ինչ-որ մի լուծման հետ, ապա երբ որ դա բաց թողնեք եւ այդքան շատ չմտածեք, արդեն կկարողանաք դրա լուծումը գտնել, եթե ոչ, ապա էլի կրկին պետք է միայն մտածեք։ Երեկոյան կարող եք կազմակերպել ինչ-որ հանդիպում ձեր մտերիմների հետ։ Իսկ կանայք ավելի շատ կցանկանան մնալ ինքներդ ձեր հետ։ Մտածեք, խորեք, մնաք ոնց որ ինքներդ ձեր մտքերի հետ։ Եթե ձեր աշխատանքը հնարավորություն չունեք տեղափոխել մեկ այլ օր, որ մեկ այլ օր անեք, ապա փորձեք գոնե շատ քիչ ծանրաբեռնեք ձեզ այսօր։ Կեսօրին գնացեք ինչ-որ մի տեղ, որտեղ որ կկարողանաք հանգստանալ։ Կարող եք գնալ մերսման, նաև մեդիտացիա անել։ Սիրային հարցերում հնարավոր է, որ ինչ-որ անկայունություն կամ սառնություն զգաք, ժամանակն է պարզաբանելու ձեր շփումը։ Այսօր, ինչպես որ ասում են, եղեք եւ շփվող, եւ լսող, եւ դուք կհասկանաք, որ ձեր հարաբերությունները նոր բարձունքների են հասնում։ Եթե չեք ուզում ձեր զուգընկերոջ հետ կապված ինչ-որ խնդիրներ ունենալ, ապա մի փոքր ուշադրություն դարձրեք իրենց։ Ոմանք այդքան էլ ուշադրություն չեն դարձնում այն իրենց հոբինին։ Եթե դուք ավելի շատ ջանքեր գործադրեք եւ այդ հոբիով զբաղվեք, ապա դա շատ շուտով կսկսի ձեզ լավ եկամուտներ բերել։ Որը ժամանակի ընթացքում կարող է գերազանցել ձեր սպասելիքները։ Եթե այսօր ձեզ նոր աշխատանքի առաջարկ անեն, կամ եթե դուք աշխատում եք ոնց որ ձեզ մեկ այլ առաջարկ անեն, ապա այսօր այդ օրը չէ
ինչ-որ մի նոր որոշումներ կայացնելու համար։ Իսկ այն մարդիկ, ովքեր որ շատ վաղուց երազում էին փոխել իրենց աշխատանքը, ապա այսօր կարող եք անել դա։ Ովքեր որ բիզնես ունեն, ապա այսօր ձեր ֆինանսական վիճակը կարող է բարելավվել, ֆինանսական աճ կարող եք տեսնել։ Ուշադրություն դարձրեք ձեր ստամոքսին և թե այն ինչ եք ուտում այսօր։ Դա կարող է ձեզ անհարմարություն պատճառել, ստամոքսային խնդիրները։ Հարգելի կարիչներ, այսօր ձեզ հաջողություն է սպասվում և նաև ինչ-որ նոր իրադարձություններ։ Եվ կարող եք ձեր պլաններն ու գաղափարները իրականացնել։ Դուք ինքներդ պետք է ձեզ այդ հնարավորությունը տաք, որպեսզի առաջ գնաք, որպեսզի կատարեք ձեր ցանկությունները։ Եվ եթե ձեր շրջապատում կան այնպիսի մարդիկ, ովքեր որ այդքան էլ լավ չեն վերաբերվում ձեզ, ապա իրենց խոսքերին ձեր սրտին մոտիկ մի ընդունեք։ Եվ ցանկացած խնդիր, որը ձեզ անհանգստացնում էր նախկինում, այսօր կարող է ամեն ինչ շտկվել։ Եվ դա ձեզ կթեթևացնի։ Ձեզ համար լավոր է, ինչպես որ ասում են, կտեսնեք արդեն թունելի վերջին, որ լույս է վառվում։ Կարող եք այսօր պահել ձեզ մոտ կիտրոնի երանգը, դեղին, այդպես վառ դեղին իհարկե, և իհարկե հաջողակ ժամը, դա 13:30-ից մինչև 14:30 րոպեն է։ Տղամարդկանց համար այսօր աշխատեք զերծ մնալ ակտիվ գործողություններից։ Ձեր կողմից առաջացած ցանկացած նախաձեռնություն կարող է այդքան էլ արդյունքներ չբերեն և կարող են վնասել ձեր ընթացիկ գործերին։ Եվ փորձեք աշխատավայրում վեճերի մեջ չմտնել։ Անձնական հարաբերություններում ամեն ինչ կայուն են, փոփոխություններ չեն սպասվում։ Իսկ կանանց համար այսօր իդեալական օր է, հեռուն գնացող և համարձակ ծրագրեր կազմելու համար։ Հավաքեք ձեր բոլոր մտքերը, ձեր նպատակները, երազանքները և մտածեք, թե ինչ ուղղությամբ պետք է շարժվեք դրանք իրականացնելու համար։ Սիրային հարցերում դադարեք պարզապես ինքներդ ձեզ տանջել, մտքերով տանջել, ինչ-որ կասկածներով տանջել, նայեք իրավիճակին ձեր սիրելի աչքերով նաև։ Եթե ինչ-որ խնդիրներ կան որոշ հարաբերություններում, լինի դա ամուսնական կամ ոչ, չնայած ես այստեղ խնդիրներ չեմ տեսնում, համենայն դեպս, եթե ինչ-որ տարաձայնություններ եք լինել, ապա պարզապես զրուցեք իրար հետ, անկեղծ և առանց ձայնը բարձրացնելու և ամեն ինչ կանցնի։ Եվ ինչպես որ ասում են, կվերականգնեք ձեր նախկին հարաբերությունները, ջերմ հարաբերությունները։ Իսկ ովքեր որ միայնակ են, ձեզ կարգի բերեք, լավացրեք, գեղեցկացրեք, զարգացրեք ձեր որակները։ Եվ այդպիսով ավելի շատ նկատելի կդառնաք։ Բարենպաստ օր է անշարժ գույքի հետ կապված գնումներ կատարելու համար, նաև ձեր տունը ինչ-որ մի ձևով բարելավելու համար։ Օրվա ընթացքում մի հիմնվեք ուրիշների կարծիքների վրա։ Միայն դուք կարող եք միակ և ճիշտ որոշումը կայացնել ձեր ֆինանսական հարցերի վերաբերյալ։ Եվ իհարկե շատ-շատ ուշադիր եղեք թանկարժեք իրերի նկատմամբ։ Փորձեք այսօր չգնալ աշխատանք փնտրելու, հնարավոր է, որ հիասթափվեք։ Միայն կարող եք տանել ձեր ռեզյումեն թողել, բայց աշխատանքի կանչելը այսօր դեռ չի կարող լինել։ Մի հանձնեք ամենակարևորը, հաստատ դուք շատ լավ աշխատանք կունենաք։ Ովքեր որ զբաղվում են զբոսաշրջության բիզնեսով, ապա մոտ ապագայում բավականին գումարներ կարող եք վաստակել։ Եթե հիմա լավ հիմքեր ստեղծեք ձեր բիզնեսի համար, ապա դուք կարող եք զարգացնել, ավելացնել ձեր հաճախորդների բազան և հետո արդեն ապագայում ավելի մեծ և շատ գումարներ կունենաք։ Ձեր ընկերության և ձեր ծառայությունների գովազդը միայն կավելացնի ձեր ֆինանսական հաջողությունը։ Ուշադրություն դարձրեք նաև ձեր ստամոքսին, անպայման մի կերեք ամպիտան սնունդ, մի խմեք գազավորված ըմպելիք, դա կարող է խորացնել ձեր ստամոքսի վիճակը։ Նաև ընդամենը կարող եք մաքուր ջուր խմել ավելի շատ։ Հարգելի աղեղնավորներ, շատ բարենպաստ օր է ձեզ համար, գոհ կլինեք ձեր աշխատանքից և իհարկե կհպարտանաք ձեզանով։ Եթե ինչ-որ մտքեր ունեք, գաղափարներ ունեք, իդեաներ ունեք, ապա կարող եք կիսվել ձեր տնօրինության հետ։ Իսկ սիրելիների հետ կապված ամեն ինչ նորմալ է, դիրում է փոխմբռնում և նաև ներդաշնակություն։ Այսօր նաև դասավորեք ձեր ֆայլերը,
ինչ որ բյուջեն լրացրեք, որ ինչքան է ծախսը, դասակարգեք, տեսակավորեք ձեր այդ ամբողջ, հա, ցուցակավորեք, ինչպես որ ասում են։ Մենք ինչպես որ գիտենք, այն ամենը, ինչ որ դասավորվում է, մեր կյանք բերում է դրական լիցքեր։ Ձեր երջանի գույնը դա կանաչն է, իսկ հաջողակ ժամը 15:30-ից մինչև 17:00-ն։ Տղամարդկանց համար այսօր կարող եք մի փոքր կորցնել ձեր էներգիան կամ զգաք, որ չեք կարողանում շարունակել ձեր աշխատանքը, դա նրանից է, որ երկար ժամանակ է միգուցե չեք հանգստացել, չեք գնացել արձակուրդ կամ նաև ճիշտ չեք հաշվել ձեր ուժերը։ Այսպես շարունակելու դեպքում առողջական խնդիրներից չեք կարող խուսափել։ Հետևեք ձեզ։ Իսկ կանայք հնարավոր է, որ ինչ-որ հաճելի անակնկալներ կամ անսպասելի նվերներ ստանաք ձեր մտերիմներից։ Անձնական հարաբերություններում անհանգստանալու պատճառ բացարձակ չկա, ձեր կապը շատ ամուր է և շատ երկար դեռ այդպես ամուր կլինի։ Այսօր կընտրեք, որ աշխատանքը անել ամենաառաջինը կամ առաջինը անել տունը, թե հետո աշխատանքը և այլն։ Ոմանք կարող են ինչ-որ մարդկանց հետ, հա, ինչ-որ մարդու հետ ծանոթանալ, բայց դա սկզբում ձեզ համար այդքան էլ լուրջ նշանակություն չի ունենա, բայց հետո արդեն ավելի կլրջանա ամեն ինչ։ Հետո կհասկանաք, որ դուք սխալվել եք։ Գնացեք ճամփորդության, դուք և ձեր զուգընկերը։ Գնահատեք այն, ինչը որ ձեր սիրելին անում է ձեզ համար։ Ովքեր որ աշխատանք էին փնտրում, գնացեք, հնարավոր է հավանաբար կարող եք գտնել, բայց այն չէ, ինչը որ դուք ուզում եք։ Հնարավոր է այն հարցազրույցի տեղից, որը որ դու գնացել եք, կամ նաև կարող են ձեզ պարզապես կանչել հարցազրույցի։ Եվ եթե աշխատանքի հետ կապված ինչ-որ առաջարկ կստանաք, ապա միշտ ապեք շատ այդպես արագ ընդունել։ Ճիշտ է, ովքեր որ ցանկանում են աշխատել, շատ անհրաժեշտ է, ապա ընդունեք իհարկե։ Հետո արդեն, բայց փնտրեք ձեր ցանկացած աշխատանքը։ Ովքեր որ աշխատում են պետական հիմնարկություններում և բժշկական ոլորտում, ապա կարող են անակնկալ բարենպաստ զարգացումներ լինել և իհարկե ֆինանսական անսպասելի եկամուտներ։ Ձեր առողջական վիճակը ընդհանուր առմամբ լավ է, բայց միայն ստամոքսի հետ կապված է, դա բոլորի հետ է, այսօր լուսնի դիրքից է դա։ Ուշադրություն պարզապես դարձեք ձեր առողջությանը, ձեր ստամոքսին և այն, ինչ որ դուք ուտում եք։ Հարգելի այցելուներ, օրվա առաջին կեսը բավականին շատ իրադարձություններով լի կլինի, որը կարող է մի փոքր ձեզ առօրյայից կտրել։ Կարող են իհայտ գալ որևիցե չպլանավորված հարցեր, որոնք պետք է շատ արագ լուծեք։ Միայն այդ ձեր ամբողջ այդ ստրեսը, այդ էմոցիոնալ վիճակը մի տարեք տուն կամ ձեր սիրելիների վրա, բարդեք, ինչպես որ ասում են։ Մի փոքր կարող է անհանգստություններ ունենաք, բայց պետք է հասկանաք, որ պայքարի կեսը, պայքարը ընդհանրապես հաղթում են այն մարդիկ, ովքեր կարողանում են հասկանալ, թե ինչն է ընդհանրապես իրենց անհանգստացնում։ Եղեք մի փոքր սառնասիրտ և ամեն ինչ կարող եք կարգավորել։ Օրվա ձեր ամենահաջողակ ժամը դա 15:00-ից մինչև 16:00-ն է և մանուշակագույնը համարվում է ձեր հաջողակ գույնը։ Տղամարդկանց համար որոշ ժամանակ է, կարծես, չեք կարողանում հաղթահարել ձեր ինչ-որ դժվարություններ, որոնք որ թույլ չէին տալիս ձեզ մեկ քայլ առաջ շարժվել դեպի ձեր նպատակ։ Այսօր արդեն ժամանակն է և վերջապես կկարողանաք այնտեղից շարժել։ Մոտակայ ժամանակներս նման իրավիճակները ձեզ այլևս չեն սպասվում, որ չկարողանաք, որպեսզի այդքան դժվարություններ լինեն ձեզ մոտ։ Հրաժարվեք այսօր ձեր ընկերների հետ հանդիպումից։ Ավելի լավ է երեկոն անցկացրեք ձեր սիրելիի հետ։ Իսկ կանայք, ովքեր որ ուզում էին ինչ-որ գնումներ կատարել, ապա տեղափոխեք մեկ այլ օր։ Նաև մի գնացեք գործուղումների և ճանապարհորդության։ Եվ ուշադիր եղեք հատկապես ճանապարհին։ Եվ երեկոյան ձեզ ռոմանտիկ հանդիպում է սպասվում։ Սիրային հարցերում, ովքեր որ վիճված էին, այսօր հիանալի ժամանակ է, որպեսզի հաշտվեք։ Եվ ովքեր որ երկար ժամանակ է արդեն մտածում էին ձեր հարաբերությունները հաջորդ մակարդակ, հաջորդ փուլ տանելու համար, այսօր հիանալի ժամանակ է դրա համար։ Ովքեր որ միայնակ են, հնարավոր է հանդիպում կամ ծանոթություն նաև։ Այդ մարդը կարող է նաև ունենալ
այն ճակատագրից, որը որ դուք ունեք։ Ինչպես որ արդեն նշեցի, խուսափեք իմպուլսիվ գնումներից։ Ձեր ֆինանսական հնարավորություններն այժմ անսահմանափակ չեն։ Այնպես որ լավ մտածեք, թե արդյոք իսկապես անհրաժեշտ են այն, ինչ որ դուք ուզում եք գնել։ Ձեզանից ոմանք հնարավոր է մերժեն որևիցե աշխատանքի առաջարկ, քանի որ փնտրում եք ավելի կատարյալ աշխատանք։ Մի փոքր պլանավորեք, այսինքն սկսեք պլանավորել ձեր ծախսերը։ Եթե ի վերջո գնումներն անխուսափելի են, կազմեք գոնե այդ առաջին անհրաժեշտության ցանկը։ Ովքեր որ աշխատում են կառավարիչ, որպես կառավարիչներ են, ապա այսօր փորձեք ձեր մի փորձեք այսօր մարդկանց հետ մտնել, ինչպես որ ասում են, լեզվակռվի մեջ, թեկուզ ձեր տնօրինության հետ։ Միայն կարող եք դուք ապացուցել ձեր արժեքները և արդեն ձեր տնօրինությունը կամ վերադասները ընդհանրապես կտեսնեն ձեր հմտությունները և իհարկե արդեն ձեզ առաջ կտանեն։ Ովքեր որ սպասում էին արտասահմանյան ինչ-որ առաջարկների, ապա հնարավոր է, որ ստանաք։ Եթե դա կունենաք, իմացեք, որ դա հիանալի է ձեր ֆինանսական իրավիճակի համար։ Այսօր, ինչպես որ բոլորի մոտ արկա կարող են լինել ստամոքսային խնդիրները, այնպես որ հետևեք, թե ինչ եք ուտում, դա լուսնային դիրքի հետ է կապված։ Եվ խուսափեք ալկոհոլային խմիչքներից։ Հարգելի ջրհոսներ, այսօր ձեր զգացմունքային և էմոցիոնալ վիճակը կարող է թույլ չտալ ադեկվատ վերլուծություններ կատարել։ Կարող է սխալվեք կամ սխալ եզրակացություններ անեք, ինչն էլ որ կարող է շատ վատ արդյունքներ ունենալ։ Աշխատեք պահպանել ձեր զսպվածությունը, նաև իմաստությունը, ներկա հանգամանքները չսրելու համար։ Մի համաձայնեք նոր նախագծեր կատարել և հապճեպ որոշումներ մի ընդունեք։ Ձեր հաջողակ երանգը այսօր մանուշակագույնն է և իհարկե առավոտյան ժամը 11-ից մինչև 12-ը ձեզ համար բարենպաստ ժամանակ է, որպեսզի ունենաք հաջող արդյունքներ կամ նաև կարող եք կատարել կարևոր առաջադրանքները։ Տղամարդիկ կարող է այսօր տնային գործերով զբաղվեն։ Եվ եթե կեսօրին որևիցե հանդիպում ունեք, ապա այն կարող է հետաձգեք հենց դուք։ Հարազատների հետ թյուրիմացությունները և տարբեր տեսակետները կարող են հանգեցնել շատ լուրջ վեճերի։ Եթե չենք ցանկանում, որ նման իրավիճակներ լինեն, ապա պարզապես տեղի մի տվեք։ Օրվա ավարտին ձեր սիրելիի կողմից հաճելի նորություններ կլսեք։ Իսկ կանանց մոտ այսօր շատ հետաքրքիր իրադարձություններ տեղի կունենան, որոնք որ ձեզ շատ-շատ դրական էներգիա կբերեն։ Այն ամենը, ինչը որ ձեզ կհանդիպի այսօր, դա պատահական չի լինի։ Ուշադրություն դարձրեք մանրամասներին և լսեք ձեր ներքին ձայնին։ Ձեր լավագույն ընկերը այսօր և խորհրդատուն միայն ձեր ինտուիցիան է։ Եվ իհարկե պետք չէ ճնշում գործադրել ձեր սիրելի վրա։ Նրան մի քիչ ավելի շատ ժամանակ է պետք որոշում կայացնելու համար։ Ձեր այդ լարված օրվա իրավիճակը, այդ էմոցիաները հնարավոր են, որ նաև տարաձայնություններ առաջացնեն ձեր ընտանիքում, ձեր սիրելիների հետ։ Եվ օրվա կես, օրվա վերջ անգամ, եթե արդեն իսկ էներգիա չունենաք, հյուծված լինեք, ապա կարող եք դադարել հետաքրքրվել ձեր երկրորդ կեսի կյանքով։ Պետք է համատեղեք հաճույքը, բիզնեսը, անձնական կյանքը, արձակուրդը։ Գնացեք արձակուրդ, մի քիչ ուշ հավաքեք և ողջ ժամանակը նվիրեք ձեր սիրելին։ Իսկ ովքեր որ վիճված էին, ապա ձեր հարաբերությունները կլավանան։ Ինչպես որ ասում են, չկա անձնական խնդիր, որ դուք չեք կարողանա բարելավել։ Ուշադրություն դարձրեք ձեր ստամոքսին, այսօր բոլորի մոտ է դա, քանի որ լուսնային դիրքից է, որ կարող է խնդիրներ առաջացնել։ Ուշադրություն դարձրեք ձեր առողջությանը, ձեր կերակուրներին, ձեր սննդակարգին նույնպես։ Ֆինանսական առումով օրը կլինի շատ հագեցած գործունեությամբ և եռուզեռով։ Ստիպված կլինեք շատ բազմաբնույթ աշխատանքներ կատարել։ Ձեր, բայց սակայն ձեր աշխատանքի որակը չի տուժի դրանից։ Եվ ճիշտ կառավարեք ձեր աշխատանքային գրաֆիկը, որպեսզի ամեն ինչ կատարեք և հասցնեք։ Ոմանք այսօր դեռ աշխատանք կարող է փնտրեն։ Եղեք մի փոքր համբերատար։
Պարզապես դուք մերժում եք շատ լավ առաջարկները, քանի որ փնտրում եք ավելի կատարյալ աշխատանք։ Բիզնեսի կառավարման մասնագետները կարող են անակնկալ ձևով հասնել շատ մեծ պաշտոնների։ Ովքեր որ գործարար են եւ բիզնեսով են զբաղված, ապա ձեր ճիշտ մոտեցմամբ, ձեր ճիշտ խոսալու ձևով եւ ոճով հմտություններով կարող եք շատ լավ գործարքներ կնքել։ Բավականին շահավետ առաջարկ այսօր կստանաք մեծ շահույթներով։ Հարգելի ձկներ, այսօր օրը շատ հանգիստ կանցնի, նաև կարող եմ ասել մի փոքր ձանձրալի։ Պետք է կարգի հրավիրեք ձեր աշխատանքում բոլոր կուտակված մանր-մունր գործերը։ Նոր առաջարկներ կամ նոր առաջադրանքներ չեն սպասվում ձեզ այսօր։ Կեսօրին հարկի լինի, որպեսզի տնային գործերով զբաղվեք։ Իսկ երեկոն արդեն կանցնեք տանը հանգիստ մթնոլորտում։ Այսօր ժամը 17:00-ից հետո բոլոր ժամերը ձեզ համար բարենպաստ են, մինչև 17:00-ն անբարենպաստ են։ Եվ իհարկե հաջողակույնը դա մանուշակագույնն է։ Շատ տղամարդիկ, ովքեր որ անցել են առողջ ապրելակերպի, հրաժարվել են վատ սովորություններից, դուք ինքներդ կզգաք ձեր դրամապանակի վրա այդ փոփոխությունները։ Այն ինչ որ դուք արել եք, նաև ցույց տվեք ձեր մտերիմներին, այնպես արեք, որ իրենք էլ այդպես ապրեն։ Եվ այս ձեր նոր դրական էներգիան շատ լավ կանրադառնա ձեր աշխատանքային արդյունքների վրա։ Որոշ կանայք կարող են այսօր սիրահարվել, բայց մի փոքր տրամադրություն այդքան էլ չեք ունենա, չի գոհացնի ոչ ձեզ և ոչ էլ ձեր շրջապատին։ Եթե կդժվարանաք ձեզ զսպել ձեր գրգռվածությունը, ապա մենակ մնացեք ինքներդ ձեզ հետ։ Աշխատանքում ընտրեք այնպիսի բաներ, որոնք որ կոլեկտիվ որոշումներ չեն պահանջում։ Մի մտեք, մի ներգրավեք քննարկումների մեջ, որպեսզի չդառնան կոնֆլիկտի, նաև դուք ինքները չդառնաք կոնֆլիկտի հրարող, հենց ձեր իսկ այսօրվա տրամադրությամբ։ Սիրային հարցերում այսօր կզգաք, որ այն մարդը, ում որ դուք ուշադրություն եք դարձնում, նա էլ հենց ինքն էլ սիրահարվել է ձեզ վրա։ Հնարավոր է ոմանց մոտ նաև ժամադրության հրավիրեն ձեզ։ Եվ իհարկե խոստովանեն իրեն զգացմունքները։ Մի զսպեք ձեզ, եթե դա ձեզ մոտ փոխադարձի, ապա դուք ինքներդ էլ ասեք։ Կլինեք այսօր շատ հմայիչ և ուշադրության կենտրոնում։ Ֆինանսական առումով այսօր ձեզ շռայլություններ մի թույլ տվեք։ Եթե ցանկանում եք խոշոր ներդրումներ կատարել, ապա դա հետաձգեք մեկ այլ օրեր։ Աշխատանքի վայրում անսպասելի նորություններ կլսեք ձեր գործընկերներից։ Այդ լուրը դուք բավականին արձագանքներ կտաք, այդ լուրին լսելուց հետո։ Աշխատանքի հետ կապված այսօր կարող է ձեզ գայթակղել այնպիսի մի աշխատանք, որը թվում է, թե դա ավելի հեշտ գումարներ կարող եք աշխատել։ Ոմանք կցանկանան թողնել ձեր իրենց ներկայիս պաշտոնը, դիրքը և անցնեն մեկ այլ աշխատանքի։ Բայց լավ մտածեք, ինչպես որ ասում են, խոտը միևնույն է, մյուս կողմից էլ է կանաչ, այնպես որ լավ մտածեք մինչև փոխելը։ Ովքեր որ աշխատում են մասնավոր բժշկական հաստատություններում, ապա բավականին շահավետ կլինի ձեզ համար այսօրը։ Բայց կարող է աշխատանքը շատ կուտակվել և կարգավորեք դա, որպեսզի ըստ հերթականության բանեք ձեր հաճախորդներին։ Մի, ինչպես որ ասում են, դուրս հանեք, եթե շատ կլինեն, հերթականությամբ վերցրեք, իհարկե սա բժիշկների մասին է խոսքը։ Սա շատ լավ հնարավորություն է կարճ ժամանակում շատ լավ մեծ շահույթ ունենալ։ Եթե մի քանի ժամ ավել փորձեք աշխատել այսօր, ապա բավականին շատ ֆինանսներ կաշխատեք։ Եթե դուք ունեք ստամոքսի հետ կապված խնդիրներ, ապա այսօր շատ հավանական է, որ դրանք անցնեն։ Ստուգեք ձեր սննդակարգը և հասկացեք ճիշտ բաներ եք ուտում, թե ոչ, և իհարկե շատ ջուր խմեք։ Այսքանը, սիրելիներ, ձեզ բոլորիդ մաղթում եմ հաճելի և խաղաղ օր։